Imshat Sireli Bajanortnerin, ասում եմ բարի օր, նորից գտնվում եք Անահիտի խոհանոցում, նորից որոշել եմ ձեր հետ կիսվեմ մի էնպիսի համեղու հետաքրքիր բաղադրատոմսով, որ վստահեմ դուր կգա ձեզնից շատ-շատերին, քանի որ շուտով սկսվում ա պահքի ժամանակաշրջանը, վստահեմ պահք պահողները շատ են, և իմ բաժանորդներից բազում բաժանորդներ ինձնից հարցրել են պահքի բաղադրատոմսեր, այդ իսկ պատճառով որոշեցի ձեր հետ կիսվեմ մի այնպիսի բաղադրատոմսով, որը տրամադրել ա ինձ Ռիփսիմեն, քանի որ փորձել եմ իրանց տանը, գիտեմ, որ աղցանը բավականին նուրբ, բավականին հետաքրքիր համով, հետաքրքիր աղցան է, նամանավանդ այնպիսի մարդկանց համար, ովքեր շատ-շատ են սիրում մարինացված սունկը։ Դե ինչ, անցնենք գործի, սկսենք պատրաստել։ Ուրեմն աղցանը պատրաստելու համար անհրաժեշտ ա մեզ կանաչիների բազում տեսականի, ես վերցրել եմ սոխ, սամիթ, համեմ, պետրուշկա, վերցրել եմ մարինացված սունկ, եգիպտացորեն, մարինացված ոլոր և իմ պատրաստած վարունգի թթուն։ Աղցանը իր պատրաստման տեսակով բավականին հեշտ, բավականին արագ պատրաստվող աղցանը, քանի որ չի պահանջում ոչ մի բաղադրիչի, ոչ եփելը, ոչ մի բանը, ընդհանրապես ինքը ամենաարագ և ամենահամեղ պատրաստվող աղցանների շարքին ա դասվում, և մանավանդ շատ պետքական բաղադրատոմս կլինի պահք պահողների համար, քանի որ չի ներառում ոչ ուրեմն թթվասեր, ոչ մայոնեզ, ոչ մի մսեղեն, ընդհանրապես իր մեջ չի ներառում։ Հիմա ինչ ենք անում, վերցնում ենք համապատասխան ափսեն, լցնում եգիպտացորենը ես նախորոք լավ քամել եմ, իհարկե տարան բացելուց հետո սառը ջրով ցողել, նոր քամել, այդպես ավելի ճիշտ է և ավելի հետաքրքիր։ Ավելացնում եմ մարինացված սունկը, վերցրել եմ շամպինյոն տեսակի սունկը, միանգամից կտրատված տեսակն եմ վերցրել, այստեղ արդեն մինչ կանաչին դցնել եմ, իրեմ սկել պղպեղ, ոչ թե կցանեմ, այլև աղալով, քանի որ այդպես ավելի համ հետաքրքիրը, համ համը յուրովի, այսպես, ստվում ա բավականը, մի քիչ աղ կլցնեմ թեթևակի, քանի որ բոլոր բաղադրիչները կամ կոնսերվացված են, կամ օրինակ վարունգնել թթու վիճակում, այնպես որ
Արի հանդեպ մի քիչ զգուշավոր ենք լինելու, արդեն իսկ տեսքը խոստումնալից է, ավելացնում ենք մոտավոր մինչև 5 ճաշի գդալ բուսայուղ, կդնեմ մի կողմ, կավելացնեմ կանաչին, բավականին ավարտ կսրտած կանաչի, քանի որ աղցանի մեջ շատ շատ է սազում կանաչիների բազում տեսականին, և մարինած պատվարունք բունականավոր, եթե միջին չափի է, կկիսեմ և կիսարուսնաձև կկտրտեմ, իսկ եթե խոշոր է, արդեն կարող եք կամ բաժանել 4 մասի, կամ բաժանել 6 մասի, այստեղ արդեն ցանկությունը ձերն է։ Ես կացատրում ներկայացնում եմ պատրաստման տարբերակը, մնացածը հանձնում եմ ձեր տատին։ Ինքը բավականին համեղ, բավականին հետաքրքիր համայն հատկություններով աղցանաստացվում, որ վստահ եմ դուր կգա ձեզնից շատ շատերին։ Վերջ, արդեն կավելացնեմ նաև վարունգը և աղցանը համարում եմ պատրաստ։ Մի հատ լավ կխառնենք, տեսեք արդեն իսկ աղցանի մեջ գունային գաման լրիվ ապահովված է, յուրահատուկ բույր տարածվեց իմ խոհանոցում, քանի որ անհնար է նմանատիպ աղցանը կամ չսիրել, կամ չհավանել, կամ էլ չպատրաստել։ Բավականին պարզ, մատչելի, բոլորիս հասանելի բաղադրատոմս, այսօրվա համար ներկայացրեցի այսքանը, կհանդիպենք հաջորդ տեսանյութում։